այսօրվա իրադարձությունների վերաբերյալ հանգամանքները, այսօր Սահմանադրական դատարանում ներկայացվելու են ամփոփիչ ելույթները։ Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքը առաջինն է ներկայացնելու, այնուհետև մյուս դիմողները, որից հետո հարակից պատասխանողները, երրորդ անձը և պատասխանող կողմը։ Այսօրվա նիստը դրանով ավարտվելու է և Սահմանադրական դատարանը հեռանալու է խորհրդակցական սենյակ, իսկ որոշումը պետք է լինի հուլիսի 4-ին առավելագույնը։ Սա է ըստ էության։ Պարոն Վարդևանյան, այսօր 6-րդ օրն է, ինչ տեղի է ունենում դիմումի քննությունը, ելույթ ունեցան, հարցերին պատասխանեցին, փաստարկներ բերվեցին։ Ըստ ձեզ հուլիսի 4-ին ի՞նչ պատասխան կստանաք Սահմանադրական դատարանից, որովհետև Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները ասում են, այս դիմումը, այսպես ասած, կյանք չունի, անհիմն է ներկայացվել Սահմանադրական դատարան։ Կարծում եմ, իրենք այլ բան չէին էլ կարող ասել, չնայած մեր որոշ հայրենակիցներ ունեին պատկերացում, որ իրենք հնարավոր է պահանջեն, որ ընտրության արդյունքները անվավեր ճանաչվեն։ Կարծում եմ, շատերը դրա պատասխանն էլ ստացան։ Իսկ ինչու չեն ցանկանում, որ ընտրության արդյունքները անվավեր ճանաչվեն, պատասխանը շատ հստակ է, որովհետև այն ռեսուրսը ընտրախախտումների, որը իրացվել է, կրկնակի իրացման դժվարություններ է ունենալու։ Ռեսուրսը որպես այդպիսին սպառվող է։